Antrutsune li, թեմայով, միանգամից հասնեմ այն թեմային, որ ինտերնետային հարցում ա եղել այսօր, տարբեր հարցումներ էր եղել և Facebook-յան, և բանի, ինտերնետային, և ամենամեծը օնլայն հարցումներ, որին մասնակցել են 4000 հոգի։ Հիմա ես այդ տեքստը բացել եմ Type Forum օրգանիզացիան արել և հիմա ցուցադրեմ սայա ռեզուլտատները։ Ժողովրդի, այսինքն նրանց, ում հարցրել են, 66.5%-ը ձենը տալույա Փաշինյանին, 13.6% Արամ Սարգսյանին, որը սպասելի է, Շիրինյան Բաբաժանյան 10.4 և Քոչարյան 6.1։ Դե Լևոն Տեր-Պետրոսյան, բանը, Ծառուկյան, Մարուկյան, հիմա վարկանիշը շատ ցածր են նրանց, այդպես էլ կմնամ միջև ընտրությունները, ուղղակի մի բան, որ հիմա էստեղ տեսնում ենք, սա ձեր համար պետք է նորություն չլինի, սա արդեն ես ձեզ ասել եմ, որ սենց ա լինելու, որ ինչպես տեսնում եք, ես Քոչարյանը 6.1-ը նա փորձելու է սա բարձրացնի մինչև 8, 9, 10, որ մտնի ազգային ժողով, այսինքն հաղթանակի մասին ընդհանրապես խոսակցություն չի կարող գնալ, հասկանում եք, նրանք երբ խոսում են հաղթանակի մասին, դուք միշտ իմացեք, որ նրանց համար հաղթանակը ռեալ հաղթանակը նա է, որ նրանք մտնեն պարլամենտ, թեկուզ մի աթոռ զբաղեցնեն։ Այսինքն ընտրությունների ռեզուլտատները, թե ինչ ա լինելու, դա ես ձեզ հստակ ասում եմ, ներկայիս ղեկավարությունը նրանք նորից հաղթելու են և մնալու են նույն ձևով, ուղղակի կադրերն են մի փոքր փոխվելու, ճիշտ մարդիկ, ճիշտ տեղեր, ու սկսելու այդ խիմչիսկան, այդ մաքրումը բոլոր կառույցներում, ուղղակի ազգային ժողովում բարելավում ա լինելու, ոչ միայն այդ օրենքների առումով և դատարանների, սահմանադրական դատարան և այլն և այլն, այլ բարելավում ա լինելու, որովհետև, ինչպես դուք տեսնում էիք, նոր ցուցադրեցի, Արման Սարգսյան, Շիրինյան Բաբաջանյան, նրանք մեծ քանակով ձեներ են հավաքելու, որը նրանք հիմա դեռ չունեն և լինելու են ազգային ժողովում։ Կլինեն նրանք ընդդիմություն, թե մի մաս կկազմեն ղեկավարության, կառավարության, դա կարևոր չի, այս մարդիկ կառուցողական են, հասկանում եք, եթե ընդդիմություն են, առողջ ընդդիմություն են, անկապ չեն քլնգում, եթե քլնգում են, տեղին է, ու անում են դա, որ բարելավեն երկրի շարժուձևը, օրենքները, մարդկանց սոցիալական կյանքը, իսկ եթե կմիանան ղեկավարությանը, դա էլ հնարավոր ժողովրդի կոալիցիա հենց այնտեղ միասին, ասենք, ղեկավարություն կազմեն, դա շատ հնարավոր է, դա իհարկե իմ համար ավելի գերադասելի կլինի, որտեղ ներսից արդեն այդ ընդդիմությունը, որ ունեն, ներսից արդեն կսկսի աշխատել, ու ներսում ավելի շատ բան նրանք կարող են անեն, այսինքն միջև այ օրինակ, եթե ինչ-որ օրինագիծ է ներկայացնում իմ քայլը պարլամենտում, և նրանք ասենք, որպես ընդդիմություն դրան դեմ են կամ կողմ են, միջև է ծրագիրը կազմել, եթե նրանք ղեկավարության մեջ լինեն, ծրագիրը կազմել միասին, այսինքն այնտեղ, եթե սխալներ կա, միջև ներկայանալը ազգային ժողով, միջև ներկայացնելը, արդեն այնտեղ շատ բաներ փոխված կլինի, այդ օրենքում բարելավված կլինի։ Իհարկե ես մտահոգ եմ, եթե Արամ Սարգսյան, Շիրինյան Բաբաջանյան միանան ղեկավարությանը, այնտեղ, որ ասումա տակը առողջ ընդդիմություն արդեն չի մնում, մնում են հները և որոշ, ոնց ասեմ, լոգիկայից դուրս նորերից, որոնք լուրջ չեն վերաբերվում ժողովրդի հետ և ժողովուրդը նրանց հետ լուրջ չի վերաբերվում, այսինքն այդ առումով շատ վատ կլինի, բայց կապրենք կտեսնենք, կարևորը նաև, որ ընտրությունները, հասկանում եք, այս ընտրություններից նախօրոք հարցնելը, թե ինչպես ա, ոնց ա, դա մի ուրիշ բան ա, և ընտրություններին փաստացի մարդիկ գնան ձենտն, դա ուրիշ բան ա, որովհետև, ինչպես եկել ասեցի,
այդ կաշառքներով, բանով զբաղված են։ Հիմա մնամա այդ Քոչարյանական կամպը դաշնակների միջոցով քաղաքներում, գյուղերում կաշառքներ են բաժանում 10,000, 20,000 դրամ, 50,000, 100,000 նույնիսկ։ Պետք է ուշադիր լինել, բայց վարկանիշը հների օրեցօր քչանալու է, և վարկանիշը նորերի օրեցօր շատանալու է ժողովուրդը։ Հենց որ այն առումով, որ դուք հանկարծ անհանգստանաք, որ կարող է Ռոբերտ Քոչարյանը կամ ինչ-որ ուրիշ մի հատ հին գա նորից ղեկավարությանը, դա գիտեք ինչ բանա, հնարավորությունը դրա այնքան փոքր է, այդ լինելու հնարավորությունը, որ կարելի է համեմատել, որ հուլիս ամսին կարող է ձուն գա մի շաբաթով։ Հասկանում եք, անհնարի բան չկա, ուղղակի տոկոսների առումով շատ դժվար բան է, որ Քոչարյանը կամ ինչ-որ Սերժիկը կամ ինչ-որ Բանեցյան հները ինչ-որ բան անեն։ Ուղղակի մենք պետք է զգոն լինենք, և ընտրությունները պետք է արդար անցկացվեն։ Ես ուղղակի իմ համար հետաքրքիր է Քոչարյանը կմտնի պարլամենտ, թե դա էլ չի լինի։ Դա իհարկե նրա համար կլինի ջախջախիչ մի հատ երևույթ, եթե նա նույնիսկ այդ 9-10%-ն էլ չհավաքի, որ մասնակցի ազգային ժողովի այդ աթոռների բաշխմանը, դա կլինի նրա համար մեր ջախջախից մի բան։ Բայց շատ հնարավոր է դա լինի, որովհետև ինչպես հիմա մարդիկ տրամադրված են, տոկոսները նրան չեն բավարարի։ Եվ վարկանիշը նրանց ընգնում է օրեցօր Էդվինջան, լավ չի հասկացվում ձայնը, երևի ձեր մոտից է, Ժորժան, ինչ-որ մեկի մոտից, մնացած ինձ լավ լսում են։ Ուրեմն, Ժորժան, սա ընտրությունների առումով, ուրեմն, բայց հիմա սենց մի հատ բան կա, տեսեք, իմ կարծիքը ընտրությունների մասին, ես ձեզ հայտնել եմ, որ իմ կարծիքով Քոչարյանը ընդհանրապես չպետք է մասնակցի ընտրություններին, որովհետև ոչ թե ես ուզում եմ նա մասնակցի, չեմ ուզում, որովհետև ես վստահ եմ, որ ընտրական օրենսգիրքը դա թույլ չի տալիս, և օրենքի շրջանակներում թույլ չի տալիս։ Տեսեք, ես տեղադրել եմ սահմանադրական այդ օրենքից բխող և օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքից բխող հոդվածը, հոդված 80, կարող եք ինքդ մտնեք նայեք։ Տեսեք, ազգային ժողովի պատգամավոր կարող է ընտրվել 25 տարին լրացած վերջինս 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հանդիսացող վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող ընտրական իրավունք ունեցող, և հիմա ուշադրություն դարձրեք ստեղ, Ջորջան, հայրենին տիրապետող յուրաքանչյուր ոք։ Հասկանում եք, ցանկացած մարդ, որը մասնակցում է ընտրություններին, որ ընտրվի, նա կարող է այդպիսին առաջադրվի և ընտրություններին մասնակցի, եթե նա հայոց լեզուն տիրապետում է։ Իսկ տեսեք, տիրապետելու առումով, երբ ենք մենք տիրապետում հայրենին, դա իհարկե հարաբերական է,